շնորհակալություն։ Հարգելի պարոն փոխնախագահ, մեկ րոպե խնդրում եմ։ Համեցեք։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխնախագահ, հարգելի գործընկերներ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ներկայացրել է նախագիծ ազգային ժողովի պատգամավոր Իշխան Սաղաթելյանին ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնից հետ կանչելու վերաբերյալ, ինչպես նաև ազգային ժողովի պատգամավոր Վահե Հակոբյանին տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի լիազորությունների դադարեցման վերաբերյալ։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկություններին մասնակցել են 66-ը, քվեաթուփում առկա է եղել 66 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Իշխան Սաղաթելյանին հետ կանչելու քվեարկությանը. Կողմ 66, դեմ 0. Վահե Հակոբյանին պաշտոնից ազատելու. Կողմ 66, դեմ 0.